Մարտի 5-ին հանրապետության տարածքում տեղումների դադար է։ Բացառությամբ հարավային շրջանների Վայոց ձորում, Սյունիքում եւ Արցախում կտեղա թաց ձյուն։ Քամին հարավարևմտյան է նորմայի սահմաններում։ Օդի ջերմաստիճանը կբարձրանա 2-ից 4 նիշ, այնուհետև նույնքան կնվազի։ Տեղեկանանք ինչ ջերմաստիճան է սպասվում մարտի 5-ին մարզերում եւ այսպես իրականում գիշերը կգրանցվի 4-ից 9 աստիճան ցուրտ, ցերեկային ժամերին սպասվում է 2-ից 7 աստիճան տաքություն։ Կոտայքի լեռներում գիշերը դարձյալ ցուրտ է 4-ից 9 աստիճան, ցերեկային ժամերին սպասվում է 2-ից 7 աստիճան տաքություն։ Կոտայքի նախալեռներում գիշերը 1-ից 3 աստիճան ցուրտ, ցերեկային ժամերին 8-ից 10 աստիճան տաքություն։ Գեղարքունիքում գիշերը սպասվում է 4-ից 9 աստիճան ցուրտ, ցերեկային ժամերին 2-ից 7 աստիճան տաքություն։ Լոռիում գիշերը կգրանցվի 2-ից 7 աստիճան ցուրտ, ցերեկային ժամերին սպասվում է 5-ից 10 աստիճան տաքություն։ Տավուշում գիշերային ժամերին կլինի 0-ից 4 աստիճան ցուրտ, ցերեկը սպասվում է 7-ից 12 աստիճան տաքություն։ Արագածոտնի լեռներում գիշերը 4-ից 9 աստիճան ցուրտ, ցերեկային ժամերին կգրանցվի 2-ից 7 աստիճան տաքություն։ Արագածոտնի նախալեռներում գիշերը սպասվում է մինչև 2, ցերեկային ժամերին 10-ից 12 աստիճան տաքություն։ Արարատում գիշերը 0-ից 3, ցերեկային ժամերին 11-ից 14 աստիճան տաքություն։ Արմավիրում գիշերը նույնպես տաք է 0-ից 3 աստիճան, ցերեկային ժամերին սպասվում է 11-ից 14 աստիճան։ Վայոցձորի լեռներում գիշերը 4-ից 9 աստիճան ցուրտ, ցերեկը տաք է 2-ից 7 աստիճան։ Վայոցձորի նախալեռներում գիշերը 0-ից 3, ցերեկային ժամերին սպասվում է 11-ից 14 աստիճան տաքություն։ Սյունիքի հովիտներում գիշերը 0-ից 5, ցերեկային ժամերին 3-ից 8 աստիճան տաքություն։ Սյունիքի նախալեռներում գիշերը 0-ից 3 աստիճան ցուրտ, ցերեկային ժամերին սպասվում է 0-ից 3 աստիճան տաքություն։ Արցախում սպասվում է ձնախառն անձրև, գիշերը կլինի 0-ից 5, ցերեկային ժամերին 3-ից մինչև 8 աստիճան տաքություն։ Արևածագը Ստեփանակերտում մարտի 5-ին կդիտվի 7:21, մայրամուտը 18:49 րոպեին, ցերեկվա տևողությունը 11:28 րոպե։ Մայրաքաղաքում սպասվում է առանց տեղումների արևային եղանակ, գիշերը կգրանցվի 0-ից 2, ցերեկային ժամերին 11-ից 13 աստիճան տաքություն։ Արևածագը Երևանում մարտի 5-ին կդիտվի 7:30, մայրամուտը 18:57 րոպեին, ցերեկվա տևողությունը 11:27 րոպե։ Հանրապետության տարածքում փակ են Ամբերտամրոց եւ Քարիլիչ տանող ճանապարհները։ Վարդենյաս լեռնանցքը դժվար անցանելի է կցորդիչով բեռնատարների համար։ Հարկավոր է կիրառել անվարժ շղթաներ։ Վանաձոր եւ Դիլիջան Սյունիքի մարզի ավտոճանապարհները տեղ-տեղ սառցակալած են։ Լարսի ճանապարհը բաց է բոլոր մեքենաների համար։ Երթևեկելը պարտադիր է ձմեռային անվադողերով։ Այսօր այսքանը տաղավարում Ալիս Մելիքսեթյանն էր, մաղթում եմ խաղաղ եւ անամպ երկինք։